Բարի երեկո, եթերում առաջին վերատվականի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել. Հանրապետության նախագահի հրամանագրով Հայաստանի վարչապետ է նշանակվել Տիգրան Սարգսյանը, նոր կառավարության ծրագիրն ազգային ժողովը կքննարկի հունիսին։ Այսուհետև Մայր բուհը կպատրաստվի ոչ միայն միջազգայնագետներ, այլև տարածաշրջանագետներ։ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում կգործի տարածաշրջանային քաղաքականության մագիստրոսական ծրագիր։ Թմահ ազատազրկում խաղաղ ցուցարարներին սպանելու գործում հանցագիծ լինելու համար 84-ամյա Հուսնի Մուբարակը պատիժը կրելու է բանտի հիվանդանոցում։ Սիրիան քաղաքացիական պատերազմի շեմին է, հայտարարում է այդ երկրի հարցերով ՄԱԿ-ի առաքելության ղեկավարը, Ռուսաստանը դեմ է Սիրիայի գործերին արտաքին միջամտությանը։ Եվ Միացյալ Նահանգների նախագահի տեխնատունները քննադատում են միմյանց ծրագրերը, ինչպիսին են ամերիկահայերի նախընտրական տրամադրությունները։ Նախ պաշտոնական մեկ լուր նախագահ Սերժ Սարգսյանը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 55-րդ հոդվածի 4-րդ կետով այսօր հրամանագիր է ստորագրել Տիգրան Սարգսյանին Հայաստանի Հանրապետության վարչապետ նշանակելու մասին։ Երկրի վարչապետի պաշտոնում Տիգրան Սարգսյանին նշանակելու մասին Հանրապետության նախագահի առաջարկը քննարկվել է այսօր երեկոյան տեղի ունեցած ՀՀԿ գործադիր Մարմնի նիստում, որի վերաբերյալ որոշումը ՀՀԿ ղեկավար Մարմինն ընդունել է միաձայն։ Հանրապետական կուսակցության գործադիր Մարմնի որոշումն այնուհետև քննարկվել է կուսակցության խորհրդի և պատգամավորական խմբակցության համատեղ նիստում, որտեղ ևս Տիգրան Սարգսյանի թեկնածությունը միաձայն հավանության է արժանացել։ Նախարարական պորտֆելների և մարզպետների հարց հանրապետականի ղեկավար Մարմինը չի քննարկել։ Կառավարության կազմը կքննարկվի մոտ 10 օրից։ Ազգային ժողովի փոխնախագահ ՀՀԿ մամուլի քարտուղար Էդուարդ Շարմազանովը լրագրողների հետ ճեպազրույցում նշել է, որ գործադիրում ՕԷԿ-ը կպահպանի նախարարական 3 պորտֆելները, իսկ կառավարության ծրագիրն ազգային ժողովը կքննարկի այս ամսվա ընթացքում։ Օրենքով սահմանված կարգով կառավարության կազմը կհաստատվի, կարող եմ ասել, որ մոտ օրերս կվերանշանակվեն պաշտպանության, արտաքին գործերի և արտակարգ իրավիճակների նախարարները, իսկ մնացած նախարարների հարցը բնականաբար օրենքով սահմանված կարգով կքննարկվի և կառաջարկվի ու կնշանակվի։ Տրամաբանական է, որ մեր նախարարները մեծ մասը կմնան և կշարունակեն աշխատել, բայց այնուամենայնիվ վերջնական որոշումը կլինի այն ժամանակ, երբ որ կուսակցությունը որոշում կկայացնի։ Նախագահ Սարգսյանն Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեջադից հրավեր է ստացել մասնակցելու Թեհրանում կայանալիք չմիավորման շարժման գագաթնաժողովին։ Հրավերը փոխանցել է Իրանի նախագահի հատուկ բանագնաց էներգետիկայի նախարար Մաջիդ Նամջուին, որին Սերժ Սարգսյանն ընդունել է այսօր։ Հայաստանի նախագահը ողջունել է նախարար Նամջուի այցը Հայաստան և ընդգծել, որ մեր երկիրը կարևորում է փոխշահավետ համագործակցությունը հուսալի հարևան և լավ բարեկամ Իրանի հետ։ Երկուս տեք ողջունելով Հայաստանի և Իրանի միջև վերջին տարիներին ապրանքաշրջանառության ծավալների աճը, զրուցակիցները հույս են հայտնել, որ հատկապես էներգետիկայի բնագավառի առանցքային նախագծերի իրականացումը կնպաստի երկու երկրների միջև ապրանքաշրջանառության ծավալների զգալի աճին։ Իրանի էներգետիկայի նախարարը տեղեկացրել է, որ շուտով կմեկնարկեն Մեղրիի հեքի և Հայաստան-Իրան բարձրավոլտ էլեկտրահաղորդման 3-րդ գծի շինարարության ուղղությամբ աշխատանքները։ Հայտնի է ժառանգություն կուսակցության վարչության նոր կազմը, այն ընտրվել է այսօր կուսակցության արտահերթ համագումարում։ Վարչությունը բաղկացած է 11 հոգուց։ Համագումարում կուսակցության ղեկավարը շնորհակալություն է հայտնել այն քաղաքացիներին, ովքեր վստահել ու վստահում են ժառանգությանը։ Ռաֆի Հովանեսյանը նաև վստահեցրել է, որ նոր ընտիր խորհրդարանում իրենք աշխատելու են հոգուտ ոչ միայն իրենց ընտրած, այլև Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։ Հայտագրված 196 պատգամավորից 143 ներկայով մեկնարկեց ժառանգություն կուսակցության 8-րդ համագումարը, որը նախաձեռնել էր կուսակցության վարչության նախագահ Ռաֆի Հովանեսյանը, որի ելույթն էլ հիմնականում հետընտրական բնույթի էր։ Նախ կուսակցության առաջնորդը շնորհակալություն հայտնեց իրենց կուսակցությանը ձայն տվողներին։ Վերջի մի քանի ամիսների ընթացքում մենք տեսանք, որ մեր երկրում այնուամենայնիվ կան 100 հազարավոր Հայաստանի քաղաքացիներ, ովքեր պատրաստ են մերժել փողի, ճնշման, գայթակղության, սպառնալիքի մեթոդապանությունը և քվեարկել խղճի և քաղաքացիական գիտակցության համապատասխան։
Այնուհետև Ռաֆի Հովանիսյանն անդրադարձավ իր բնորոշմամբ նաև բացասական երևույթներին, ընտրակաշարքին, ճնշման ու պարտադրանքի ուժով ընտրություններին, եւ եթե չլինեին նման երևույթները, Հովանիսյանի համոզմամբ ժառանգությունը շատ ավելին կստանար այս ընտրություններում, հավաքելով ընտրողների ձայների 25%-ը։ Այո, մենք գնահատում ենք յուրաքանչյուր ձայն, որը դրվեց ժառանգության օգտին։ Ամեն մի ձայն, մեր օգտին թե գրանցված, թե գողացված, թե դարալուծված, մենք գնահատում ենք եւ բարդք ենք, թե գուզ մի ընդրողի առաջ, որ գնաց հավատալով Նոր Հայաստանի։ Եվ իմ կարծիքն է, որը կներկայացնենք նոր վարչության քննարկման, որ իհարկե դե ֆակտո հերթական խորհրդարանում ժառանգություն ցուցակը, ժառանգության ներգաղթիչները պետք է դե ֆակտո մասնակցեն եւ պաշտպանեն ձայնազուրկ, իրավազուրկ եւ հավատացյալ գիտակից հայաստանցիների շահերը։ Ռաֆի Հովանիսյանը վստահ է, որ շարունակական պայքարի դեպքում իրավիճակը հնարավոր է փոխել։ Ժառանգությունն ըստ Ռաֆի Հովանիսյանի փաստացի կմասնակցի նոր ընտիր խորհրդարանի աշխատանքներին, առաջիկա նախագահական ընտրություններում իր առաջ դնելով մեկ խնդիր՝ հանդես գալ միասնական այլ ընտրանքային թեկնածուով։ Նույնիսկ այս ընտրություններից առաջ Ռաֆի Հովանիսյանը կողմնակից է եղել զբաղեցնելու համամասնական ցուցակի վերջին տեղերը, առաջ մղելով երիտասարդությանը։ Ընտրություններից հետո ևս խմբակցության արդյունավետ աշխատանքի պայմանով կուսակցության առաջնորդն անգամ պատրաստ է իր տեղը զիջել, հարցի քննարկումն ու որոշումը թողնելով նոր ընտիր վարչությանը։ Հետագա երկու տարիներին ժառանգության գործունեության համար 8-րդ համագումարի հիմնական խնդիրներից էր նաև վարչության անդամների ընտրության հարցը, մինչ այդ համագումարն ընտրեց հաշվիչ կանոնադրական վերահսկիչ հանձնաժողովների անդամներին, գրեթե բոլոր քվեարկություններն անցան միաձայն։ Վահե Կոստանդյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Մաքում Ադրբեջանի մշտական ներկայացուցչության նախաձեռնությամբ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հունիսի 1-ին կազմակերպվել են ոչ պաշտոնական քննարկումներ հակամարտությունների խաղաղ կարգավորում, դրանց կանխարգելումն ու լուծման ուղիները միջնորդություն, իրավական որոշում եւ արդարություն թեմայով։ Բացի անվտանգության խորհրդի անդամ երկրներից հանդիպմանը մասնակցել են ՄԱԿ-ի անդամ այլ երկրներ, ՄԱԿ-ի քարտուղարությունը, միջկառավարական կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության ավելի քան 120 ներկայացուցիչներ, ինչպես նաեւ կառույցում Հայաստանի մշտական ներկայացուցիչը։ Ադրբեջանի ներկայացուցիչ Ազիմովը հերթական անգամ կրկնել է Ադրբեջանի իշխանությունների դիրքորոշումն այս հարցում, կրկին մեղադրել է Հայաստանին իբր ադրբեջանական տարածքները զավթելու համար։ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Կարեն Նազարյանը հայտարարել է, որ հակամարտությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չէ, ու պաշտոնական Բաքվին մեղադրել է Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման փորձերը տապալելու մեջ։ Երևանի Պետհամասարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում կգործի տարածաշրջանային քաղաքականության մագիստրոսական ծրագիր, պատրաստելու են նեղ մասնագետներ, տարածաշրջանագետներ։ Ուսանողներին գիտելիքներ կտան Ռուսաստանի, Իրանի, Թուրքիայի, Վրաստանի ու Ադրբեջանի ներքին, արտաքին եւ տարածաշրջանային քաղաքականության վերաբերյալ։ Ուսուցանվելու են Հայաստանի տարածաշրջանային քաղաքականության նրբությունները, հետազոտվելու են էթնիկական հակամարտությունները։ Գիտելիքները մագիստրոսները կարող են կիրառել մեր երկրի արտաքին եւ անվտանգության քաղաքականության մեջ։ Մագիստրատուրա ընդունվել ցանկացողները պետք է տիրապետեն օտար լեզվի, քննություն հանձնեն քաղաքագիտություն առարկայից։ Սովորելու համար կարող են դիմել հումանիտար մասնագիտություններից բակալավրի կրթություն ունեցողները, ուսումը 2 տարի է։ Քաղաքական գիտությունների դոկտոր Գագիկ Քերյանի խոսքով տարածաշրջանային վերլուծությունները մեզանում հաճախ զգացմունքային են, փիլիսոփայական, եւ ոչ բոլոր բարձրակարգ մասնագիտական կրթությամբ մասնագետներն են դաշտում երևում։ Պետք է ոչ միայն երկիր ուսումնասիրել, ելնելով նրա հանդեպ եղած կու արդեն վերաբերմունքից, այլ պետք է ռեալ իրավիճակ ուսումնասիրել, որտեղ այսօր Հայաստանին պետք չեն զգացմունքային փիլիսոփայական վերլուծություններ, մեզ պետք են ռեալ հետազոտություններ եւ ամենակարևորը ռեալ կանխատեսումներ։
Իրանի վրա հնարավոր հարձակումը վնասակար հետևանքներ կունենա Հայաստանի համար, քանի որ Իրանը Վրաստանից բացի միակ հարևան երկիրն է, որի հետ Հայաստանը բաց սահման ունի, ասել է վերլուծաբան Սերգեյ Շաքարյանցը։ Միացյալ Նահանգներում նոյեմբերին անցկացվելիք նախագահական ընտրություններում հանրապետական կուսակցության թեկնածու Միթ Ռոմնիի հնարավոր հաղթանակը Շաքարյանցի համոզմամբ սպառնալիք կդառնա Հայաստանի շահերի համար, քանի որ Ռոմնին բազմիցս հայտարարել է, որ մտադիր է պատերազմ հայտարարել Իրանին։ Վերլուծաբանը գարնան վերջին ամիսը համարում է կարևոր իրադարձություններով հագեցած գերտերություններում կայացած ու կայանալիք ընտրություններն ու դրանցից բխող զարգացումները մեծ փոփոխություններ են բերելու վստահենը։ Շաքարյանցը համոզված է, որ Ռուսաստանն ամրապնդում է իր դիրքերը միջազգային թատերաբեմում։ Քաղաքագետի բնորոշմամբ ամառը շատ թեժ չի լինի քաղաքական տեսանկյունից, բայց աշնանը նոր զարգացումներ են սպասվում։ Մենք պետք է հասկանանք, որ եւ ամռանը, եւ աշնանը Հայաստանին սպասում են հետաքրքիր իհարկե, բայց բավական դժվար, ասենք, խնդիրներ, որոնք լուծումը այնուամենայնիվ պետք է գտնվի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ֆրանսիայի իր գործընկեր Ֆրանսուա Օլանդի հետ հանդիպման ապակառուցողական է համարել հայտարարությունը, թե Սիրիայում ՄԱԿ-ի պատվիրակ Քոֆի Անանի առաքելությունը տապալվել է։ Պուտինի խոսքով Անանը փորձված եւ հարգված գործիչ է, ու համաշխարհային հանրությունը պետք է անի հնարավորը, որպեսզի նրա առաքելությունը հաջողի։ Վլադիմիր Պուտինը ֆրանսիացի գործընկերոջ հետ հանդիպման ընթացքում նշել է, թե պատժամիջոցները ոչ միշտ են տալիս ցանկալի արդյունք։ Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, կարող եմ ասել, որ այդ հարցն առաջին հերթին պետք է քննարկի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը։ Ամենակարևոր բանը, որ մենք պետք է անենք, վատագույն սցենարի իրականացումը եւ քաղաքացիական պատերազմը թույլ չտալն է։ Ֆրանսիայի նախագահը հայտարարել է, թե գիտակցում է, որ պատժամիջոցները կարող են հանգեցնել քաղաքացիական պատերազմի եւ տարածաշրջանի ել ավելի ապակայունացմանը։ Այդուամենայնիվ, ըստ Օլանդի, դրանք առայժմ լուծման ամենախաղաղ տարբերակներից են։ Սիրիայի արցի լուծումը նախագահ Բաշար ալ-Ասադի հրաժարականն է, Ասադի ռեժիմն արդեն բազմաթիվ անթույլատրելի քայլեր է կատարել։ Ուստի պետք է հեռանա եւ դրանից հետո միայն հնարավոր կլինի շտկել Սիրիայի իրավիճակը։ Սիրիայի իրավիճակը ականատեսի աչքերով դիտելու եւ հետազոտելու համար հերթական անգամ Դամասկոսից դաժան բախումների վայրեր է մեկնել ՄԱԿ-ի ռազմական դիտորդների խումբը։ Դիտորդական առաքելության ղեկավար Ռոբերտ Մուդը հայտնել է, որ առաքելության ղեկավարներն անձամբ չեն տեսել բախումները, սակայն որոշ վայրերում տեսել են զանգվածային հուղարկավորության հետքեր։ Նման հետքերի լուսանկարներն էլ այսօր տարածել է Ամերիկայի պետքարտուղարությունը, նշելով, որ արբանյակային լուսանկարները կատարել է ամերիկյան մասնավոր մի արբանյակ։ Միաժամանակ Քաթարի մայրաքաղաք Դոհայում մեկնարկած Արաբական երկրների լիգայի արտգործնախարարների հանդիպման ժամանակ ՄԱԿ-ի նախկին գլխավոր քարտուղար Քոֆի Անանը մտավախություն է հայտնել, թե Սիրիայում քաղաքացիական բախումները կարող են վերաճել լայնածավալ պատերազմի։ Իսկ բախումները Բաշար Ասադի կողմնակիցների եւ հակառակորդների միջև տեղի են ունենում ոչ միայն Սիրիայում։ Այսօր Լիբանանի Տրիպոլի քաղաքում տեղի ունեցած բախումից զոհվել է 8 մարդ, վիրավորվել 40-ը։ Լիբանանցի պաշտոնյաները հայտնել են, որ բախումը սկսվել է դեռ ուրբաթ գիշերը, իսկ անցած ամիս Լիբանանի տարածքում սիրիական հարցի պատճառով բախումներին արդեն զոհեր գնացել 8 մարդ։ Համաշխարհային հանրությունը եւ լրատվամիջոցներն ավելի են սեղմում Սիրիայի շուրջ ձգված օղակը։ Այդ իրավիճակում անաչառության կոչ է արել Ռուսաստանի նախագահը։ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը չի պաշտպանում ոչ Ասադին, ոչ էլ նրա հակառակորդներին եւ դեմ է, որ մյուս երկրները միջամտեն Սիրիայի ներքին գործերին։ Չէ՞ որ ի վերջո դուք չեք կարող մասնակցել Եգիպտոսի նախագահի ընտրություններին եւ քվյարկել, լրագրողներին դիմելով ասել է Դաշնության նախագահը։ Դավիթ Մուրալյան, առաջին լրատվական։ Եգիպտոսի նախին նախագահ Հոսնի Մուբարակը դատապարտվել է ՑՄԱՀ ազատազրկման, Մուբարակին ներկայացվել էր խաղաղ ցուցարարներին սպանելու գործում մասնակից լինելու մեղադրանք։ Անցած տարվա փետրվարին կայացած բողոքի ակցիաների մասնակիցներից 800-ը զոհվել է հրազենի կիրառումից։ Մուբարակին ՑՄԱՀ դատապարտելու մասին վճիռը լսելուց հետո դատարանի դահլիճում բողոքի ակցիա են կազմակերպել նախին նախագահին մահապատժի ենթարկելու կողմնակիցները, իսկ Կահիրեի փողոցներում միմյանց են բախվել Եգիպտոսի նախին նախագահի կողմնակիցներն ու հակառակորդները։ 84-ամյա Մուբարակը պատիժը կրելու է Բանտի հիվանդանոցում, որտեղ ընթանում է նրա բուժումը։ Եգիպտոսի հեռուստատեսությունը տեղեկացրել է, թե հիվանդանոց տեղափոխվելուց հետո Հոսնի Մուբարակի առողջությունը խիստ վատացել է։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման օդում դատարկ կրակոց է համարել իր մրցակից Միթ Ռոմնիի նախընտրական տնտեսական ծրագիրը։ ԱՄՆ նախագահը շեշտել է, որ ի տարբերություն իրան, Ռոմնին ներկայացրել է բավական լղոզված եւ անհստակ մի ծրագիր։ Օբաման ասել է, թե Ռոմնին առաջարկում է կրճատել հարկերն ու այդպիսով ծածկել բոլոր ճեղքերը։ Սակայն Օբաման պնդել է, թե ինքն արդեն ներկայացրել է խիստ խնայողական մի բյուջե, որը բազմիցս քննարկվել է։
համակարգացիների հետ իր հայրենի Չիկագո քաղաքում հանդիպան ավարտին Օբաման այլաբանորեն է հորդորել չպարել Ռոմնի անիմաստ երկրի երաժշտության տակ։ Եվ մինչ տեխնացուները քարկոծում ու փոխադարձաբար փորձում են հեղինակազրկել միմյանց, ընտրողները ջանում են քարոզարշավային ամբողջ ուրճացված տեքստերից ռացիոնալ հատիկ գտնել։ Այս խնդրի առաջ է նաև Կալիֆոռնիայի հայ համայնքը։ Ընդամենը մի քանի օրից ամերիկյան ամենամարդաշատ նահանգում կանցկացվի նախնական քվեարկություն։ Սա ամերիկյան ընտրական համակարգի առանձնահատկությունն է, մինչև բուն ընտրությունը յուրաքանչյուր նահանգում նախնական ընտրությունների միջոցով արդեն իսկ ճշտվում է տեխնացուների կամ քաղաքական ուժերի վարկանիշը։ Դեմոկրատների թե հանրապետականների թեկնածուին պաշտպանել այս ընտրություններում։ Կալիֆոռնիայի հայ համայնքում տիրող նախընտրական տրամադրությունները Լիլիթ Սեթրակյանն է փոխանցում։ Կալիֆոռնիան պատրաստվում է հերթական համապետական ընտրությունների նախնական քվեարկությանը, պրայմրիին, որն այս նահանգում նշանակված է հունիսի 5-ին։ Նահանգների հիմնական մասում նախնական քվեարկությունն արդեն կայացած է, և արդեն հայտնի են հանրապետական և դեմոկրատական կուսակցությունների նախագահացուները Միտ Ռամնին և Բարակ Օբաման, ովքեր ընդ որում իբրև տեխնացու ընտրվել են քվեարկողների ձայների մեծամասնությամբ։ Այնպես որ նախնական քվեարկության արդյունքը նախագահի տեխնացուների ընտրության տեսակետից ամենամարդաշատ նահանգում այս անգամ որոշիչ չէ։ Կալիֆոռնիացիների ձայնը որոշիչ կլինի երկու տեխնացուների, ԱԼԹ հանրապետականների և դեմոկրատների քաղաքական կուրսի միջև ընտրություն կատարելու գործում։ Ամերիկացիները դեռևս կողմնորոշված չեն, ընտրել տնտեսական ճգնաժամի պայմաններում երկրի ղեկը ստանձնած և խոստացած փոփոխությունները չիրագործած Բարակ Օբամային, թե մեծահարուստ Մորմոն Միտ Ռամնիին։ Երբ որևէ կուսակցություն ուժի մեջ չի, խոստումները անելը շատ հեշտ են, մարդիկը միշտ խոստում են անելու։ Եվ դեռ համար դժվար համեմատել մի կուսակցության խոստումները մյուս կուսակցության հետ, երբ մեկը կարողացել է ուժի նստի, աթորին նստի և կատարի, համեմատած մյուսին, որ միայն խոստումները անում։ Առայժմ կողմնորոշված չէ նաև ամերիկահայ համայնքը, որն արդեն համոզվել է, որ Բարակ Օբաման հեշտությամբ կարողանում է խոստանալ մի բան անել հակառակը։ Միտ Ռամնիի նկատմամբ վերաբերմունքը նույնպես աներկ բաց է, քանի որ համայնքն առայժմ հիմքեր չունի մտածել, որ հանրապետականի թեկնածուն առավելազնիվ կլինի։ Նախագահ Օբամայից դրական քայլեր չենք տեսել ոչ միայն ցեղասպանության ճանաչման խնդրում, այլև հայ-ամերիկյան հարաբերություններում։ Վրաստանի վրա չենք տեսել ճնշում ջավախքի հետ կապված, չենք տեսել ճնշում Թուրքիայի վրա հայ-թուրքական հարաբերությունների այս հանգույցը հանգուցալուծման խնդրում, և համայնքի տրամադրությունն էլ արտահայտում է այս իրականությունը։ Մի կողմից բոլոր ամերիկացիների պես առօրյա խնդիրներով մտահոգ, մյուս կողմից հայկական հարցերի լուծման համար պայքարող ամերիկահայ համայնքն առայժմ հապաղում է հայտարարել դիրքորոշումը։ Մի բան աներկբա է, համայնքի կողմնորոշման հարցում էական կլինեն ոչ այնքան մարդկանց կյանքը բարելավելու մասին թեկնածուների գրավիչ ծրագրերը, որքան նրանց հստակ պատասխանը համայնքի համար կարևոր հարցերի վերաբերյալ, որոնցից առաջնայինը Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումն է։ Օբամայի հարաբերությունը Հայաստանի և Թուրքիո բարակային անհավասարագշիր էր։ Գշիրքը միշտ գտեկեր տեպի Թուրքիա, ի վնաս Հայաստանի, ի վնաս Ղարաբաղի։ Իսկ Ռամնիի բարակային մենք առնվազն գագնգալ ենք հավասարակշռում այդ քաղաքական գշիրին։ Ամերիկահայ լոբիստական կառույցները մի քանի ամիս է ակտիվ հանդիպումներ են ունենում ամերիկյան քաղաքական շրջանակներում համապետական ընտրություններում ռացիոնալ որոշում կայացնելու համար։ Համայնքն առայժմ սպասում է իր առաջնորդների կողմնորոշիչ ազդակներին։ Մենք հիասթափված ենք Բարակ Օբամայից, նա առայժմ չի կատարել հայ համայնքին տված ոչ մի խոստումը։ Մենք դեռ ակնկալում ենք, որ նա կանի այն, ինչ խոստացել էր, սակայն շունչներս պահած չենք սպասում։ Դեռևս գարնանից բարձր մակարդակի շատ հանդիպումներ և քննարկումներ ենք ունեցել և ներկայացրել մեր պահանջները։ Մենք սկսել ենք ակտիվանալ նաև Միտ Ռամնիի ընդրաշավում և ներկայացնել մեր ակնկալիքները հանրապետական թեկնածուից, այնպես որ գործընթացը դեռևս շարունակվում է և դեռ վաղ է խոսել, ինչ եզրակացության կգանք դրանից։ Կալիֆոռնիայում, որտեղ կենտրոնացած է հայ համայնքի մեծ մասը, հաշվում է ավելի քան 200 000 հայ ընտրող։ Այդ թիվը ստույգ չէ, քանի որ չի ներառում վերջին տարիներին Միացյալ Նահանգների քաղաքացիություն ստացած հայերի թիվը։ Այս օրերին համայնքում կազմակերպվել են նոր ընտրողների գրանցման գործընթաց, սակայն անկախ դրանից էլ ամերիկյան շատ նահանգներում է որոշիչ լինելու հայ համայնքի քվեն, իբրև ընտրությունների ելքը որոշող գործոն, նշում են ամերիկահայ վերլուծաբանները, և շեշտում նախընտրական այս ամիսներին առավել պրագմատիկ լինելու անհրաժեշտությունը։ Լիլիթ Սեթրակյան, Էդուարդ Պադունց, Առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության կանանց խորհրդի նախաձեռնությամբ ու Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ մայրաքաղաքի տասնյակ դպրոցների 7-ից 8-րդ դասարանների աշակերտներ անվճար այցելելու են Երևանյան թանգարաններ։ Հանրապետական Կուսակցության կանանց խորհրդի և քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետի ուղեկցությամբ այսօր երեխաները եղել են Հայաստանի ու Երևան քաղաքի պատմության թանգարաններում, ազգային պատկերասրահում, նաև Հովհաննես Թումանյանի ու Եղիշե Չարենցի տուն թանգարաններում։ Իդեպ Չարենցի տուն թանգարանում երեխաներին անակնկալ է մատուցվել։ Շախմատ խաղալ իմացող
աշակերտները հնարավորություն են ունեցել միմյանց հետ մրցել հենց բանաստեղծի շախմատի տախտակի շուրջ, նաև ծանոթանալ Չարենցի դստեր Անահիտի ու թորնուհիների հետ։ Դպրոցականների թանգարաններ այցելությունները կշարունակվեն մեկ շաբաթ։ Միջոցառումն ավանդական է և անցկացվում է արդեն 7-րդ տարին անընդմեջ։ Ես որ թանգարան եմ գնում, ես այնտեղ շատ գիտելիքներ եմ ձեռբերում։ Միայն զուտ դասագրքով յուրացնել հայոց պատմություն թերևս շատ քիչ է, սա այս դիդակտիկան, կենդանի շփումը, էքսկուրսավարների մեկնաբանությունները, բացատրությունները շատ ավելի են համոզիչ և փաստացի դարձնում երեխաների գիտելիքները։ Ամեն տարի Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, կուսակցության կանանց խորհրդի նախաձեռնությամբ կատարում է մեկ շաբաթյա միջոցառումներ։ Այդ միջոցառումները շատ բազմազան են և նրանք թե մշակութային, թե կրթական, թե օրենսդրական, տարբեր քննարկումներ, տարբեր այցելություններ, առողջապահական հաստատություններ, ուրեմն սոցիալական հաստատություններ, այն բոլոր տեղերը, որտեղ երեխաների և երեխաների կյանքի հետ կապված ինչ-որ խնդիրներ կան։ Ուսումնական տարին ավարտվել է եւ արդեն մեկնարկել են բուհ ընդունելության քննությունները, արդեն 10 տարի է, ինչ Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի 65 դպրոցների հիմնական դպրոցի 8-րդ կամ ավագ դպրոցի 10-րդ դասարաններում Փարիզի Մաշտոց Հայ-Լեզվի Պաշտպանության միությունն ու Երևանի Պետական Մանկավարժական Համալսարանի Սփյուռք գիտաուսումնական կենտրոնի ջանքերով կազմակերպվում են արևմտահայ լեզվի ու գրականության ուսուցման դասընթացներ։ Թե որքանով օգտակար կլինեն ծրագրի շրջանակում ստացված գիտելիքները բուհ ընդունվածների եւ ընդունվողների համար։ Արդեն 10 տարի է, ինչ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության թվով 65 դպրոցներում Փարիզի Մաշտոց Հայ-Լեզվի Պաշտպանության միությունը և Երևանի Պետական Մանկավարժական Համալսարանի Սփյուռք գիտաուսումնական կենտրոնը կազմակերպում են արևմտահայ լեզվի և գրականության ուսուցման մեկամյա փորձնական դասընթացներ։ Ծրագիրն հովանավորում է Մաշտոց միության նախագահ Սորբոնի համալսարանի պրոֆեսոր Հիլդա Գալֆայան Փանոսյանը, իսկ մեթոդական աջակցությունը և դասընթացների վերահսկողությունն իրականացնում է Սփյուռք գիտաուսումնական կենտրոնը։ Լեզվի ուսուցիչների վերապատրաստման ընթացքում հայտարարվում է մրցույթ, որի հաղթողներն ստանում են իրենց հաստատություններում արևմտահայ լեզվի և գրականության դասավանդման իրավունք։ Արևմտահայագիտական այս առարկաների ներմուծումը դպրոց կօգնի, որպեսզի աշակերտները կարողանան տիրապետել արևմտահայ մշակույթին, կարողանան Պետրոս Դուրյան, Դանիել Վարուժան, Սփյուռքում այսօր ստեղծագործող մեր հեղինակներին ծանոթ լինել այնպես, ինչպես կարողանում են յուրացնել արևելահայ հեղինակներին՝ Թումանյան, Չարենց, Տերյան։ Գեղարքունիքի մարզում առարկան դասավանդվում է 2 տարի, ծրագրում արդեն ներառվել է 8 դպրոց։ Մրցույթի շահած դպրոցների ցանկում է նաև Կարմիր գյուղի համար մեկ միջնակարգ դպրոցը, որտեղ և նշվեց ծրագրի 2-րդ և ամփոփիչ ցերեկույթը հայեր խորագրով։ Դժվարություններ անշուշտ եղան, ամենամեծ դժվարությունն այն, որ մենք չունենք դասագիրք։ Հիմնականում նյութերը վերցնում ենք էլեկտրոնային տարբերակով, ինչը որ գյուղական պայմաններում հատկապես այնքան էլ հեշտ չի, բայց չնայած այդ ամեն դժվար, այդ բոլոր դժվարություններին կարողացանք պատվով ու պատասխանատվությամբ դուրս գալ այս փորձությունից։ Դպրոցի 11-րդ դասարանի աշակերտներն հնչեցրին արտասանություններ արևմտահայ պոեզիայից և արձակից, կատարեցին երգեր արևմտահայերենով։ Դասափրոցեսում ընդգրկված էին նաև դպրոցի ցածր դասարանների արևմտահայերենով հետաքրքրված սաներ։ Դասընթացներին ակտիվ մասնակցություն ցուցաբերած դպրոցականները տարեվերջին մասնակցում են նաև Սփյուռք գիտաուսումնական հաստատության կազմակերպած մրցույթ ստուգատեսին։ Այսօր ուրախում, որ ես ավսորվեցա այս ավորիկ լեզուն և կրնամ դյուրին կերպով խոսիլ անունց հետ։ Վստահ եմ, որ օրմը պիտի ջնջվի ամեն սահման, ամեն պատ, ու պիտի ունենանք մեկ ազգ, մեկ մշակույթ, մեկ հայրենիք ու մեկ եկեղեցի։ Դասընթացին մասնակցում էին նաև ուսուցիչները մեծ սիրով ու ոգևորությամբ և ցանկություն հայտնեցինք բոլորս, որ դիմենք համապատասխան մարմիններին, որպեսզի այս ծրագիրը դարձնի շարունակական, որպեսզի մեր սովորածը չմոռացվի։ Ուսուցումը տարվում է հիմնական դպրոցի 8-րդ կամ ավագ դպրոցի 10-րդ դասարաններում շաբաթական 4 ժամ տևողությամբ։ Ծրագրի պատասխանատուների տեղեկացմամբ իրենք արդեն առաջարկություն են ներկայացրել Հայաստանի Հանրապետության Կրթության Գիտության նախարարությանը։ Արևմտահայ լեզուն և գրականությունը ավագ դպրոցում որպես պարտադիր ուսուցման առարկա մտցնելու համար։ Ասմիք Շահբազյան, Վարդգես Խաչատրյան, Առաջին հեռարձակ։
Ամեն մի գործ ստեղծելու ժամանակ իմ առջև ունեցել եմ իմ հայ ժողովուրդը, նրա անցյալը, պատմությունը, նրա տխուրներ կան։ Լավ եմ գրել, թե վատ նրան եմ կամեցել իմ մտքերն ու զգացմունքները։ Մեծ հայրենակցին Մուրացյանին վերստին ճանաչելու նրա խոհերին հաղորդակցվելու շաբաթ էր հայտարարվել Արցախում։ Հայկական երկրորդ հանրապետությունում Մուրացյանյան օրեր նշելու ավանդույթը գործում է դեռևս խորհրդային տարիներից։ Հայտնի Արցախում մեծ արման հանդիպումներն արդեն 30 տարի շարունակ կայանում են անվանի Վիպասանի ծննդավայր Շուշիում։ Այս անգամ Արցախի գրողների միությունը նախաձեռնել է միջոցառումների մի ամբողջ շղթա հանրապետությունով մեկ, որին մասնակցում էր նաև Հայաստանի ժամանած պատվիրակությունը Լևոն Անանյանի գլխավորությամբ։ Միջոցառումները մեկնարկել են Շուշիից և ավարտվել Տիգրանակերտում։ Ուզենայի ծափարեք մեր Մուրացյանի համար, որը մեզ հավաքել է և արդեն մենք քանի դաս ու պատգամ ենք հյուրացնում տարբեր բեմերից և ես հրաշալի երեխաների համար, ովքեր իրենց ուսուցիչների հետ ուղղակի մեզ հիացմունք պատճառեցին, նորովի ընդեռնելու Մուրացյանի հրճվանքը և տառապանքը։ Մուրացյանը որպես գեղագետ իր գործնեության, իր մտքի, իր աշխարհայացողության հիմքում դրել է 3 խնդիր, որոնք փոխադարձ առնչված են իրենց, իրար։ Եվ առաջինը դա գյուղի զարգացումն է, գյուղի վերելքն է, ընտանիքը և եկեղեցին։ Ահա այս եռամիասնության մեջ է, որ Մուրացյանը տեսնում է մեր ժողովրդի ապագան։ Հրազդանի Գավառի, Լոռիի, Գյումրիի կապանի և ընդհանուր առմամբ Հայաստանյան 10 թանգարաններ այսօր համակարգիչներ են ստացել։ Նվերը մատուցել է Հայաստան համահայկական հիմնադրամի ԱՄՆ արևելյան գրասենյակը։ Համակարգիչ ստացողների ցանկում նաև Երևանյան թանգարաններ են, բայց ընտրությունը կատարելիս շեշտը դրվել է մարզային թանգարանների վրա։ Հիմնադրամն արդեն 3-րդ տարին է նման նախաձեռնությամբ է հանդես գալիս և արդեն 40-ից 50 համակարգիչ է նվիրել։ Հանձնման արարողությունն այսօր տեղի է ունեցել Երևանի Ավետիք Իսահակյանի տուն թանգարանում։ Եթե մենք գոնե կարողացանք մեկ-մեկ համակարգիչ տրամադրել ամեն մի պատմական կամ թանգարանային կառույցին, ես կլինեմ շատ-շատ գոհ, բայց հետագա մենք անպայման կշարունակենք և տեսնում եմ ինչքան ավելի կարող ենք անել, ինչքան տեղ կա օգնության, ուրեմն սրանից հետո առավել ևս միշտ մտքիս հետևը կպահեմ բոլոր մեր կրթական և պատմական օջախներ։ Ինտերնետ կապ կունենան և շատ արագ մեզ հետ կապ կունենան, մենք իրենց անընդհատ մասնագիտական խորհրդատվություն կտանք, դա մեկ։ Երկրորդ, դա մեծապես կօգնի իրենց պարզապես ցուցահանդեսներ են մարտիկ անում, մի փոքր հրավիրատոմս են սարքում, աֆիշա ազդագիր են պատրաստում, այդ ուղությամբ իրենց կօգնի։ Հունիսի 6-ից 13-ը Երևանում կանցկացվի Արամ Խաչատրյանի անվան 8-րդ միջազգային մրցույթը։ Այս տարի այն բաց կլինի ջութակ մասնագիտության համար։ Նախագիծը կյանքի է կոչվում Հայաստանի մշակույթի նախարարության Արամ Խաչատրյան մրցույթ մշակութային հիմնադրամի և Կոմիտասի անվան Երևանի պետական կոնսերվատորիայի համատեղ ջանքերով և անցկացվում է Հանրապետության նախագահի տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո, որը հանդիսանում է մրցույթի հոգաբարձուների խորհրդի պատվավոր նախագահը։ 2010 թվականից մրցույթի գլխավոր գործընկերն է ԱՊՀ անդամ երկրների հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամը։ Մրցույթին մասնակցում են աշխարհի 20 երկրի ներկայացուցիչներ՝ Ռուսաստանից, Լեհաստանից, Չինաստանից, Իտալիայից, Իսպանիայից, Միացյալ Նահանգներից, Ճապոնիայից, Մեծ Բրիտանիայից, Ֆրանսիայից և մի շարք այլ երկրներից։ Սա այս թողարկման վերջին լուրն էր, ցտեսություն և հաճելի հանգստյան։